Իսկ մեր տաղավարում է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի تنորեն Սարգիս Բալբաբյանը։ Բարի լի։ Բալբաբյան, շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար։ Դեկտեմբերի 14-ից 20-ը պետական սիմֆոնիկ նվագախումբը կանցկացնի երեք ënկեր Խաչատրյան, Ռոկոֆьев, Շաստակովիչ խորագիրը կերող հայ մերների şarkը։ Այո, այս տարի Խաչատրյանի 9-երորդ միջազգային փառատոնն է կանցնի այդ ֆորմատով երեք ënկեր երեք ընկեր կոմպոզիտորներ, ովքեր քորթային շրջանի երեք խոշորագույն կոմպոզիտորներն են եւ ինչպես ամեն տարի Խաչատրյանի անվան միջազգային փառատոնը Արամ Խաչատրյանի ստեղծագործական ժառանգության շուրջ հավաքում է նաեւ այլ կոմպոզիտորների եւ այս տարվա համերգները կլինեն այդպես թեմատիկ։ Ունենք 4 համերգ եւ յուրաքանչյուր համերգ 3 համերգ այդ 4 համերգներից 3-ը յուրաքանչյուրը կնվիրվեն այս մեծ թվարկած կոմպոզիտորներին դեկտեմբերի 14-ին Շոստակովիչ, դեկտեմբերի 16-ին կուն կندرենք Պրոկոֆեվի ստեղծագործությունները, դեկտեմբերի 18-ին Արամ Խաչատրյանին։ Իսկ դեկտեմբերի 20-ին արդեն ինչպես ծացումը եղավ, մեր օմկնդրի կողմից շատ սիրված եւ ամեն տարի ավանդույթ դարձած Խաչատրյան սիմֆոնիկ Խաչատրյան ջազ այս մեր հաղորդումը։ Այս ստեղծագործությունը վստահաբար կհնչի այդ օրին եւ սա եզակի հնարավորություն է, որ ամերուն կանդիրը կարողանա վայելել հատկապես այն ստեղծագործությունները Արամ Խաչատրյանի, որոնք այդ ձևով նույն քաղթային Հայաստանի հիմնը, որը չի հնչում, բնականաբար, որովհետեւ գիտենք հայտի պատճառներով դեռ այն մեր հանրապետության հիմնը չէ եւ այստեղ կարելի է վայելել ջազային շահագործումը այնպես։ Հյուրեր համերգների նույնպես լինելու են միջազգային ցոցերներ։ Այո, իհարկե։ Ինչպես գիտենք, Խաչատրյանի համալի միջազգային փառատոնը միշտ հայաստանը հրավիրում այն մենակատարներին, ովքեր որ եւ խրախուսում են մենակատարներին, որտեśի նրանք նրանքն չենցնեն հենց Խաչատրյանի ստեղծագործությունները, կոնցերտները։ Իսկ այս տարի ունենք երեք մենակատար հրավիրված, դեկտեմբերի 14-ին Ալեքսանդր Ռոմանովսկին կներկայացնի Դմիտրի Շոստակովիչի երգում դաշնամուրի կամ առաջին եւ երկրորդ կոնցերտները 16-ին valentina lisitsayin են հրավիրել ով կներկայացնի պրոկոֆեվի երրորդ դաշնամուրի կոնցերտը, իսկ արդեն 18-ին մենք կվայելենք արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտը Նիկիտա Բորիսոգլեպսկի կատարմամբ, ով շատ հայտնի է հենց Արամ Խաչատրյանի յութակի կոնցերտի մեկնաբանությամբ։ Մի խոսքով ինչպես մի շատ հետաքրքիր դասական եւ դասականաժազային երգոներ են սպասում էր հրոստարի ծողերին, իհարկե հրավիրում ենք բոլորին մասնակցելու եւ հետաքրքիր է հա երեք անկեր Խաչատրյան, Շիստակովիչ, Պրակովիչ նրանց ցանոթության կամ ընկերության պատմությունը գիտեք դուք կա ինչ-որ հետաքրիվ ըստեր համագործակցություններ միգուցե իհարկե նրանք իսկապես եղել են շատ լավ ընկերներ ճիշտ է պրոկոֆьевը ավելի բարձր տարիքի քան շոստակովիչը եւ խաչատրյանը եւ նույնիսկ ամի նկար 1955 թվականի այդ որտեղ որ նրանք երեքով իրար կողք կնստած են կոմպոզիտորների Ռուսաստանում կոմպոզիտորների միության հավաքին եւ հետաձգիր է որ այս կոմպոզիտորներն իր ստեղծագործելis միշտ իրար ցույց են տվել ստեղծագործությունները իրարից ցարտիկներ հայտնել եւ շատ հետաձգիր հիշողություններ կան մեկը մյուսի մասին եւ հենց այս տարի փառատոնը այդ concept-ում իրականացնելը հենց այդ երեք ինկերոջ խորագիրներ եւ այս միթ քամենք ունեն էինք արդեն նախ անցած տարի, սակայն անցած տարի հասկանալի պատճառներով փառատոն անցավ միայն on-line ցեვაչապում, մենք ուղակի ներկայացրեցինք անցած 7 տարիներից տարբեր համելդային ծրագրեր Իսկ այս տարի արդեն այդ հնարավորությունը որ կա, նշեմ որ փառատոնը անցկացվում է Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության աջակցությամբ, ինչը նույնպես շատ կարևոր է, որովհետեւ մենք կարողանանք ներկայացնել Արամ Խաչատրյանի կոմպոզիտորական ժառանգությունը, նաեւ մյուս կոմպոզիտոր, կոմպոզիտորական արվեստը, մյուս կոմպոզիտորները։ Իսկ ստեղծագործական առումով զուգահեռներ կարող ենք անցկացնել այս կոմպոզիտորների միջև։ Իհարկե, եւ ժամանակը շատ մեծ եւ կարեւոր ազդեցություն է թողել, եւ ինչպես մենք բոլորս գիտենք, նրանք երեքնել ֆորմալիզմի մեջ են մեղադրվել, սակայն Բարեբախտաբան Խաչատրյանի դեպքում դա ա տեվել շատ կարճ, եւ բոլորներ ստացել են ստալինյան մրցանակներ, դա է շատ հետաքրքիր, որ իրենց տարբեր ստեղծագործությունների համար երկու անգամ, երեք անգամ ստացել են ստալինյան մրցանակներ և նրանց ստեղծագործություններում այդ հերոսական շունչը ստեղծագործություններում կարող ենք նկատել այն հերոսական շունչը, որը որ այսպես ինչ որ կեր պատ դրված էր նաև այդ ռեժիմի կոգնից և դեկտեմբերի 18-ին հենց հնչելու է Խաչատրյանի երկրորդ զամգով սիմֆոնիան, որը որ մեր Արամ Խաչատրյանի, ցանկալի ասել, սիմֆոնիաներից ամենահայտնին է, իմենը եր նվագախմբի երկացանկում այն կարևոր դեր է խաղում ոչ միայն Հայաստանում համերգներին, այլ նաև արտերկրում արդ, նվագախմբի յուրախաղերի ժամանակ։ Եվ հանդիսատեսի համելկների ժամանակ նաև այդ զուգահեռները պատմության երեք ընկերների կոմպոզիտորների միայն երաժշտության միջոցով է լսելու թե նաև կան պատմություններ, որոնք ներկայացվելու են հանդիսատեսին։ Իհարկե մենք շատ հագիրջ առանց ծանրաբեռնելու կտրուի ներկա ներկայացնենք այս երեք կոմպոզիտորների համագործակցությունը եւ երեք կոմպոզիտորների կոմպոզիտորական արվեստը բայց նաեւ մեր Facebook-յան էջին հետեւելով կարելի է հետաքրքիր ինֆորմացիա ինֆորմացիա ստանալ այս երեք կոմպոզիտորների նրանց ստեղծագործական ժառանգության վերաբերյալ։ Շատ հագիրճ կներկայացնենք, հա, ես գնամ ուսումնասիրեմ, դե որովհետեւ ես այլ պատիվ ունեմ վարելու այս համերգները դեկտեմբերի 14-ից 20-ը հիշեցնենք եւ, ինվորդ, և, ինվորդ, և Վահագ, գնաց հուսամ մեջ լսում եմ, եթե հիմա կվերադառնանք, որտեղ կuzենանք վահագինն էլ միացնենք այս խոսակցության, ինչպես նշեցիք ավանդույթ դարձած, ապա են Խաչատրյանը եւ ջազը, հա, այսպես էինք առաջանում։ Այո, ամերիկային ծրագիրը կներկայացնենք Վահագն Հայրապետյանի եւ Արմեն Հուսնունցի մենակատարմամբ, հնչելույթին Խաչատրյանի ստեղծարարունյա ջազային մշակում, ջազային մշակումները կատարել են մեր յերիտասարտ կոമ്പോզիտորները։ Անդրանիկ Բերբերյանը, Մարտին Ոլիխանյանը, ինչպես նաև Արմեն Հուսնուցը եւ Վահագն Հայրապետյանը։ Եվ Վահագն Հայրապետյան, այո, շատ հետաքրիչ համերգներ են սպասվում, բաշ թողնեք, իսկ եկեք մի քիչ էլ պատմենք նվագախմբի ինչպես միջտ բուրը ստեղծագործական եւ ճանապարհորդային կյանքից։ Այո, 2021 թվականին կարողացանք երկու յուրախաղեր ունենալ, որ ասեցի Չնա պարատոնային դանկից միանգամից դրանք նշեմ։ Երկու անգամ արաբական emirություներում հանդես եկանք մեծ փառատոնային համերգով եւ դրանցից գլխավորը սեպտեմբերի 5-ին էր Սերգեյ Խաչատրյանի հետ հանդես եկանք Խաչատրյանի ջութակի կոնցերտի կատարմամբ, իսկ երկրորդ բաժնում Մոդեստ Մուսորսկու, Մորիս Ռավել՝ Պատկերներ ցուցահանդեսից եւ Դուբայ օպերայի թատրոնում ներկայացրեցինք այս համերգը, որ անցավ շատ բուրեն ծափողությունների ներքո եւ շատ մեծ հաջողությամբ Այս տարի արդեն պլանավորված է որ պետք է ներկայանա սիմֆոնիկ նվագախումբը Այո 22 թվականին էլ մենք ունենք բավական հագեցած ծրագրեր, հետաքրքիր նախագծեր, որոնք արդեն ամբողջությամբ հաստատել ենք, յուրախաղեր նույնպես կան, բայց յուրախաղերի հետ կապված միշտ կային խնդիրները եւ ռիսկերը, որ կարող են դրանք չարգրվել, հետաձգվել, բայց հուսով ենք որ այս բաժությամ դրանք կան եւ մեծ ցույց ունենք, որ շուտով հանդես են գալու նաեւ ֆիուրախային գործունեության, որով հետեւ ունենք հราวեններ եւ Եվրոպայից եւ միացյալ թագավորությունից, որը արդեն իդեպ երրորդ անգամ հետաձգում է, որով հետեւ այնտեղ դեռ մեծ ունկնդրի քանակով համերներ չեն անցկացվում եւ մեծ ցույց ունենք, որ այս մեր բոլոր յուրախալերը շուտով լինելու են։ Հուսանք, հուսանք, որ այդպես էլ կներին հոգնեցինք արդեն ճիշտ ասած։ Բոլորս էլ համանախապակումներից կոവിഡ്ային, բայց ինչ արած, ունենք այնինչ ունենք, ձեզ մաղթում ենք շատ լավ համերկներ։ Շնորհակալություն։ Ձեզ մաղթում ենք լավ համերկներ։ Ձեր գաշու, բալի։ Ոստի հաբար։ Պարոն Հարաբեյան, ուզում եի մի քանի բան խոսեի քիրականում Խաչադրյանի եւ Ջազի այս ավանդույթដարձած շատ հետաքրքիր համերքի մասին արդեն ո՞րերորտ անգամ է այս համարը չենք հիշում արդեն երկրորդը Գարցը 25 նույնիսկ չէ՞։ Չեմ, ես չեմ հիշում։ Բավականին է։ Նվազագույնն է։ Նվազագույնն է։ Որսում ես հաշվել շատանում է։ Վերջ վերջը երևում է, բայց որ չես հաշվում ինքն այդպես կա։ Իրականում շատ է տարկիր նախագիծը եւ շատ բարդված, որքե՞ն ու ու եթե լասեմ ինքը միշտ նորոգվում է որովհետև նոր տեսակորոշություններ ենի հայտնալիս նոր մշակումներ, նոր սոլիստներ եւ ամեն անգամ նվագելուց ոնց որ նորովի նվագես ու հանդիսատեսին է լաշացեցնել արկի միշտ լեփնեսուն աղալիչներում անց։ Ամսի 20-ի համերգին ի՞նչ նորություններ կունենանք։ Կարծեմ ըհ կարծեմ մի քանի նոր ստեղծագործություն պետք է լինի նոր նորը մշակումներ սա է ամեն լավ կիմանա որովհետև բոլոր փակագծերը չեմ ցանկանում Չէ բայց ասենք որ թե ինք իմ կողմից էլ մի քանի նոր քոշակումներ կա բայց ելի կան կարծեմ նոր ծով ստեղծագործություններ հույսով եմ ժամանակ եւ տեղ կգտնենք փորձելու որ նորմալ։ Այսն է դամերգը ու դու պետք է սարելու այդ դու հազիվս շուտքի balas։ Շատ լավ, հերուսալ թողներին եւս մեկ անգամ միշեցնենք, որ 4 հետաչքիр համերգ է լինելու, այնպես որ համացանցում փտրեք գտեք եւ մասնակցեք 마եստրո, խնդրեմ մի բան նվագեք, եթե կարելի։